Երևանում ապրտած Հայաստանի առաջնությունում փայլել են Գյումրու հրաձգության մարզադպրոցի սաները։ Օտաբաղի ճատրճանակով 10 մետր հեռավորությունից 60 կրակոց կատարելով 15-ամյա Վահան Մկրտչյանը 23 մասնակցի մեջ ցույց է տվել 8-րդ արդյունքը։ Նաև ռազմական մարզիչ Արտուր Դավթյանի հետ օրական կատարելակերպում է ամենաքիչը 4-ից 5 ժամ։ Մասնակցել եմ Հայաստանի Հանրապետության քննակային հրաձգության մեծ ասակների մրցումներում 8-րդ տեղն եմ գրավել 23 հոգուց բաղկած թիմում, գոյեմ արդյունքից, բայց փորձելու եմ հաջորդ մրցումներում ավելի բարձր ցուցանիշ ցուցաբերել և արդեն մրցանակ գրավեմ։ Ինչպես անցած առաջնությունում, այս անգամ էլ վազող թիրախ մրցաձևի խառը վազք և նորմալ վազք վարժություններում հաղթողի պատվանդանին է կանգնել Հովհաննես Խաչատրյանը։ Այս մրցումը նվիրվում էր Հայաստանի մեծ հասակների առաջնություններ, որը շատ կարևոր էր նշանակություններ, որովհետև մասնակցում էին ուժեղագույն մարզիկներ, Եվրոպայի և աշխարհի մրցանակակիրներին, և նաև այս մրցմանը իմ ընկերը ևս տեղ գրավեց, երկրորդ տեղ ընկավ, որը դա շատ հաճելի է ինձ համար, որի իմ ընկերը ևս կարողում է լավ արդյունքներ ցույց տալ և հաղթանակած դուրս գալ։ Այս մրցմանը շատ գոհեմ, լավ էր արդյունքները, լավ կրակեցինք։ 16-ամյա Հովհաննես Մարգարյանն իսկապես զարմացրեց իր կրակոցներով։ Առաջինական մասնակցելով Հայաստանի հրաձգության մեծ հասակների առաջնությանը վազող թիրախ մրցաձևում նա արժանացավ արծաթե մեդալի, առաջացնելով փորձառու շատ մասնակիցներից։ Գոհեմ երկրորդ տեղից, քանի որ մրցակիցները շատ ավելի պատրաստված են ինձանից, Հայաստանից դուս շատ են կրակել Հայաստանից դուրս մրցումներ, գնացել են, ինձնից շատ ուժեղ են ու գոհ եմ, որ ընկել եմ երկրորդ տեղ, արդյունքս բարձր էր եղել, համար պայքար էր իրականում, գոհ եմ, որ ընկել եմ երկրորդ տեղ, բայց արդյունքս կփորձեմ ավելի բարելավել, փորձեմ հաղթանակի համար։ Արդյունքները բարձր են, սակայն լուծելու լուրջ խնդիր կա։ Մարզիչ Էդվարդ Խարիբյանն ասում է, որ զենքերը մաշված են, դրանք վաղուց են հատել բարոյական ու ֆիզիկական մաշվածության բոլոր նորմերը։ Երեխաներին կուզում եմ նշել, որ Հովհաննեսից սպասելի էր հաղթանակը, շատ ավելի բարձր արդյունքներով իհարկե մենք սպասում ենք հաղթանակը, ինձ համար ամենաշատ ուրախալին է Մարգարյան Հովհաննեսը գրավեց երկրորդ տեղը։ Եթե մենք հաշվի առնենք, որ Մարգարյան Հովհաննեսը մասնակցում է 40 տարեկան բաղեմություն ունեցող բարոյապես և ֆիզիկապես մաշված հրացանով, շատ գոհացուցիչ է իր արդյունքը, շատ ավելի բարձր արդյունք ունենար, եթե մենք ունենայք նոր ձեր։ Չնայած ֆեդերացիայի նախագահն խոստացել է, տեսնելով երկու գյումրեցիների հաղթանակը, անձամբ ինձ խոստացել է, որ նոր ձեր կգնե մեր այս հաղթանակի համար երեխաներին։ Հայաստանի առաջնությունում Գյումրու հրաձգության մարզադպրոցի սաների հերթական հաղթանակն ընդգծում է, որ եթե մարզադպրոցն ունենա ժամանակակից զենքեր, առավել մեծ արդյունք կարծելագրի միջազգային ստուգատեսներում։ Սամվել Աղանյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագից։